Տասներկու իղունեգի։ Բունան ավելա ինյու մաչինյու մին թակավեր։ Այդ թակավերը շատ հարուստ այնում, ամա շատ բեքեպայնում։ Սեբեբը էնար վեր խոխաչոնար։ Գուլերը Ղարավաշնին ընդրան ամեն վաղթ հրցնում են թա խեյա բեքեպ։ Թակավերն ասմար, հելբետ մին պենկայիլի վեր բեքեպում։ Մին դոնում էլ թակավերը ուրան թե գյունքը պահողներին հետ քինյումա վերսի։ Մին օր անց վերսն էլ անը ետո ծրավումա։ Ուրան Ղարավաշներին ղարկումա վերքինան ջուր բերին։ Ղարավաշնին շատ ըն մանկյամ, վերջը մին ջրավերն ճարում։ Քինյումն մտանում վեր ջուր յորոնին, ջուրը յետաքաշվում ջրվերեն տակը։ Ադրանք մնում են ըրմացած։ Վեր մին պատար տենեն քինյում, յետն յեշում տստում ջուրը էլի հալոցվալա ջրավերին բերանան երատառնում։ Ադրանք մին էլ են քինյում թա ջուր յորոնին, էլի հա ջուրը յետատառնում ջրվերեն տակը։ Ղարավիշնին շուտն անում քինյան թակավերին ասում, թակավերը կզնվում է ասում՝ իտի պեն չինել, քեցիկ ջուր բերիկ։ Ղարավաշտին մինել են քինում վեր ջուր յորոնին, ջուրը էլի հա յետատառնում ջրվերեն տակը։ Ադրանք մինել են քինում թակավերին ասում, թակավերը էս դոնում կզնված ինքն էլ է Ղարավաշներին հետ կյամ ջրվերեն կոշտը։ Ամանը կշցնում ա վեր ջուր յորոնը խմե, էս դոնում ջուրը կշանում չի։ Նա ամանավը ջուրա յորոնում թախմ է, մին էլ ատոսնում, մի ղրլթու ուրան պնդ խտտալա, մին թողտանշանց տամ, վերին մեջ անել մին ձեն ասմա, է թողտեն տակ են, ձերկ քաշի, դե հա շուտերա։ Թակավերը չաշմիշանում, ձերկ քաշում, վեր էդ ղրլթուն ուրան պեցա թողում, քինում ջրվերեն ջուրն էլ նա շտանմա, լցնվում։ Ատրանա յետը վեր Ղարավաշնին մտանում են ջուր յորոնին, էլ ջուրը քշանում չի։ Այդ լուխ թակավերը տսնում է սուսուփուս յետ տռնում ուրան պալատը։ Հենց վեր պալատնակյամ Ղարավաշնին վազն տամ թակավերին առաջը, աշկլուսյան տամ ասում, թակավերն ապրածկենա, աշկդ լույս, քեզ մին տղայա իլել։ Թակավերը ատրանա շատ աբիք փանը։ Վեր ենքան տարիա անցկացալ խոխա չիլել, մի հենգել իլելա, են պիս պտահմունքին վաղթը։ Անցակենը մի խիլա վաղթ, թակավեր ենք նգյը մրնմա։ Մահվան իրա, կանչմա ուրան տղեն, ընդրա մի խաչ հատամ ասըմ, կա ես խաչը, վեր նղ տղը ընգնիս, մտդ կցի, կես կզադ է։ Տղան վեր տրնմա 20 տարեկան, որն ասմա, ահեր, մինչև հի բետ մայս պալատը մնամ փակված, թող դուսկյամ, տսնամ աշխարհքումս ինչ կա։ Հերը ռազիա կենում, տղեն պեցա թողում։ Տղան ամեսները ավ ճնապարհ ակինում, քինում ակինում, տսնում ա մին բաղ, այդ բաղում ը լավ-լավ ծառեր, կանաչ խոտ, ծաղիկ, իշքան ասիս կա։ Նա նի ա մնում տսնում մին լավ գյոլ, ինքը նղացած, այդ գյոլին կշտին կանաչ տեղը թե քանգնում վեր դինջանա։ Տասնում ա վեր հեռու տղան 12 սիպտյակ յղոնեգին թրչում, կյամ է ծառերին նա կանանչների մաչը դիպի գյոլին ղոլը։ Մինել ա տասնում վեր հետ յղոնեգնեն ուրանց թևերը հնեցին, տրին 12 աղջիկ, սկսեցին գյոլին մաչին լղանալ։ Համին էդ վաղթը էդ տղան սիրը հարվում ա էդ աղջգործան լողջանց կուջուրին իրա։ Էդ տղան յավաշ-յավաշ խուտերի մաչ հավակյողը կինալա, քինում ա էդ լողջան կուջուր ուղջիկյանը թևերը յորոնում կեղում։ Հիբը վեր լող լղանում ան գյոլան դուսինկյան ուրանց թևերը կենում, ամա էդ կուջուր աղջիկը տստմա վեր ուրան թևերը կավեջ։ Տասկսմ ա լացինիլը, էին տասնմին յողոն էգյը տեմ չն կենում, թրչում ան քինում։ Էդ վաղթը էդ տղան քոլերի մաչան դուսյակյամ թևերը տամեն աղջիկյան։ Համին էդ վաղթը էդ աղջիկն էլ ա սիրի հարվում էդ տղին իրա։ Աղջիկն ան տղան սկսում են ուրյուրն հետ խոսիլը։ Աղջիկն ասմա, եկ քինինք մեր երգիրը։ Տղան ջողաբը տամա ասմ, ախր ես թևեր չոնիմ։ Ես եղիգնի քավը կթրչիմ, տուվել տապ հավը կկյաս ուրյուր հավասար, մին տեղել կհսնինք մեր երգիրը։ Տղան ռազիա կենում, աղջիկը կենում ա ուրան թևերը, երգին քավը թրչում, տղան էլ տապ հավը կյամ ա աղջիկյանը հավասար հսնում ընդրա հորը երգիրը։ Աղջիկը շուտ է անում քինյում, նի մնում ուրան օթաղը, տղան էլ նիա մնում պալատը։ Վեր նիա մնում պալատը, թակավերը տսնում ա այդ տղին, ըջղվում ասում, «Էսքան վաղ այդ շտղը սիլել, 20 տարեյա ես քեզ սպասում, ամատում հենգս կյամ»։
տղան ու տրաջողաբը տամա ասում, ես միջև միհենգ վեշ մին պենչում գիդում, միհենգ էլ չի գիդել ավում եկալ։ Թակավերն ասմա, 20 տարի ստրանը առաջ ես քու հորնը հետ կանդրախտըմ կապալ։ Ինքն էլ ձեր քաշալ վեր հիբը ուրյան տղայինի հենց առաջի օրը ղարկի ին կոշտս։ Իմ մտքս էն ար վեր քես պհի մծծնի, իմ թակում պեներես գիդացածս քես սվրցնի, կուջիր աղջիկս էլ քես տվի։ Միհենգ տո մծս, ըտրանա յետը ես քեսին չմանամ, եկալս վեր քու գլուխտ կտրի։ Այս թակավերը կախարթայինում, ուրյան աղջի գերքնել են կախարթինում։ Թակավերն ասմա, ու մի խրեք մեղ կսսկյամ, ես քու գլուխդ հալյա կտրմչում, մինյակ մին պայմանավ, վերիմ տված իրեք ասացս անիս։ Էմին օրը թակավերը այդ տղին կանչումա ուրյան կոշտը, ասմ, իմ առաջին ասացս վեր էքուց կշերավ պիտի կադարիս էնա, վեր ես 12 աղջիկ ունիմ, լոխել սիպտյակ յղոնեգի թևեր կեցած, ըտրանց մաչին մի մծնան կուճուրը կարել չճոգիս։ Կշերավ լոխջին առաջ ծորենը մծելու, ըդրանք պիտի դինչ օտին, դու պիտի իմ կուճուր աղջիկյանս ընդրանց մաչան ճոգիս։ Թակավերը այդ տղին մինչոք օթաղատան վեր մտածի։ Տղան քինումա ուրան օթաղը, ուրուգնա տեմայինում։ Տղան քնենք անում թայ 12 յուղոնեկների մեջ ան քուչուր աղջիկյանը հունց ճարի։ Այդ վախտը մինելա տստում մինչանջ տուզալավ ակուշկավը նի մտավ։ Ճանջը տարավ համին այդ քուչուր աղջիկը, ասից. «Իմ հերքեսին չասից»։ Ասից վեր էք հուծ կշերավ, լողջիտ առաջը ծորեն աշախտալու վեր ոտիկ, ես էլ է 12 յղոնեկները մաչան, պիտի քեշ ճարին։ Աղջիկը լսել անը ետը, ասից, «Ատրան էլ հիշտ պեն»։ Կշերավ մուկ լողը սիպտակ թե վեր կեցած, դուս են կյալու բաղը, իմ հեր պիրելու վա մեր առաջը ծորենացի, են վաղթը կտեսնաս վեր ըտրանցանա մին է ծորենի յորանում կտուցավը, էլ հակցում տապը, ետավ էմիննել է յորանում, բիրանումը պահըմ, մի խրեկը սպսելանը ետը կտեսնաս վեր ծորեն նոտմա, էդ վաղթը կգիտաս վեր եսմ, հալա մի հենք տինչ թեքինգի քոնիլ։ Էդ լուսելանը ետը էդ աղջիկը մինչան ջատորնում ակուշկավը դյուսկյա։ Բան մի խրեկ մտոցելանը ետը թեքյանգնում քոնիմ։ Կշերավը թակավերը ուրյան ղարավաշին ղարգմա, վերը տղին կանչին։ Տղան զերտնման շորերը կենում դյուսկյան բաղը։ Մի խրեկ ետը տսնումա վերը 12 յղոնիգնին էլ եկին բաղը։ Թակավերը ընտրանց առաջը ծորենացը, մող սկսումն օտելը։ Մին պատար ետավ, թակավերը էդ տղինանը հրցնումա, թա, վերնա կուջիր աղջիկս։ Էն վաղտը տղան տստումա, վեր ընտրանցանա մինը, ծորենը կտուցավը յորանում, էլ հատ տապակցում, մինելա յորոնում, պիրանումը պահըմ, մին խրեկ ետան օտում։ Տղան նշանց հատամ էդ կուջիր աղջիկյանը։ Թակավերը տստումա վեր դյուզյա ասալ, քնենքյանըմ, թա էց հունց գիդած, Ես հունց ասից, բելք աս ուղջիկորան ցանը մինի կապ ունեն նդրա հետ։ Թակավերն ասմա, լավ, էդ մինըտ գիդացիր, մի հենգել իմ էրկունջի ասացս պիտի կդարիս։ Մի ինք շերվա մաչին, դու պիտի իմ պալատիս դիմացը մին իտի պալատ չինիս։ Ուրան խոսկը ասելանը ետը, թակավերը հրամայում այդ տղին վեր շուտանե քինի ուրան օթաղը։ Տղան քինումա ուրան օթաղը, սկսում քնեն քանիլը։ Մտնալար։ Ինելա տոսնում ակուշկավը մինչան ջեկավ, էլիա աղջիկ դարավ ասից, իմ հերքես ինչա ասալ։ Տղան ասմա, կու հեր ասալա, վեր մինք շերվա մաչին, իմ պալատից ռաչին, մին հանց պալատ շինի, վեր իման էլ լավնի։ Այդ ամ իմպեն, կնենք մի անել, թե կինգի կեզետի քոնիլ, ուրու թանա երկը կենաս կտեսնաս պալատը հեզրա։ Աղջիկը էլիա ճանջա տրնում ակուշկավը դյուսկյամ։ Շերավը տղան շուտ երակենում, տոստում թակավերին պալատի նմա մին պալատա շինեց։ Նա մնում ամատել, դուս չկյամ օթաղան, սպասումա վեր թակավերը ինքը կանչի։ Թակավերը կշերավը շուտ զերտ նմա, տոստում վեր պալատը շինացա։ Գխու վանգնում վեր էդ տղին պենչ, վեր ուրյան ըղջը գործան մինը կապվածա էդ տղինը հետ։ Կանչումա տղին ուրյան կոշտը ասմ, իմ երկու ասացս ըրալս, վեր իրեքնջի ասացս էլ կադարիս, քեզ սպնելու չուն, վեր կադարիս վեջ գլոխդ կտրել եմ տալու։ Էքյուց ուրթունա, դու իմ կողքիս կնստիս, մին մունուտումը մին ճողտ վնաման կկարիս, մի հենքինակ ու օթաղդ մետ կրա։
Տղան շատ բեկեփ քնում է յուրան օթաղը, մտ կանում թահունցանի, հինչանի, վերե դերդան դյուսկա։ Կես քշերը անցարկացալ, վեր ակուշկավը ճանջնի ամնում օթաղը, աղջիկ դեռնում հրցնում թահերը հինչա ասալ։ Քուհերես դնում է առը շատ մինտի ջեր պենա ասալ։ Վերես պիտի յուրան կողքին նստի, մինչոխտ վնաման կարի միմունուտումը։ Քուհեր հսկացալ, վեր ես կապոնիմ յուրան աղջգործան մինին հետ։ Ատրահետի էլ առը տիժեր պենա ասալ, վեր կարինք վեջ կադարինք, վեջ ես, վեջ դու։ Աղջիկն ասմա, հիներ չկա, վեր ասեր ճոկ նստե կարի, ամել կկեր։ Ամա ասալա վեր ուրյան կշտին նստիս։ Գյդմ չում թա հինչ անիմ, էլ որիշ ճար չկա, պիտի փախչինք։ Երկուսն էլ ռազի ընկենում, վեր փախչի։ Աղջիկն ասմա, առաջ դու ակուշկավը դուսեք, ետավ ես, իտի էլ անմն։ Շերավը թակավեր նյուրան ծորոտ անցը մինին ղարկումա, վեր է տղին կանչին յուրան կոշտը։ Ծառան տորնը թակումա, տոսնում վեր պեց չ։ Թակավերը հրամայումա ասում, շուտ երկցրեք, բերեք ստեղ, ըտրամահը յիրայա հսալ, էդ խեչի զերտնեմ։ Ծորոտենքը քինում ըն տորնը թակում, տոսնում սես սերմուս չկա։ Էդ վաղտը օզմն ակուշկավը նիմնին, տոսնումն ըղջգյանը պատկերե շուշի մեջան ծաղոմա ծորոտ անցը յիրան։ Ծորոտենքը քինյամն թակավերին ասում, թակավերը շատ աջղվում, յուրան ծորոտ անցը մինելա հրամայում վեր ըտրանց ճարին, ամա հիշքան էլ մանընկյան, մեջ աղջիկն ընճարում, մեջ էլ տղան։ Թակավերը էդ վեր լսում ա, ծորոտ անցը հրամայում ա վեր քինյան ըդրանց գտնին։ Ծորոտենքը հղեինինում վեր ըդրանց մանկյան ճարին։ Աղջիկն ասում ա, իմ հեր մեր հետ անաղարկալ, բիդի կյողը կենանք։ Տղան ասում ա, ինչ են ինք։ Աղջիկն ասում ա, ես մին կարմունջ դեռնամ, դու էլ իր կարմունջին տակավը քինող ջուր։ Իտի էլ ինում ա, աղջիկը դեռնում ա կարմունջ, տղան կարմունջին տակավը քինող ջուր։ Ձյանքն էլ քար։ Թակավերին ծրոտենքը մինչև կարմունջը կյամում, տստում վիշ մին պենչկա, ետն դեռնում քինում։ Թակավերն ասում ա, ճանապարին հիշ տեսիք։ Թակավերն ապրած կենա, տեսինք մին կարմունջ, ընդրատակավը քինող մին կետ։ Հարամզադեք, պատու գյդում չեք վեր մեր քղաքան մոտի կարմունջ չկա։ Ծրոտենքը մինել ա հարկում վեր քինին աղջիկյանը ճարին։ Աղջիկը էդ գիտելավ, տղին ասում ա, էլ հա հերս մարդ հաղարկամս քտնին, ես տարնա մին սյուն, դու էլ ընդրայիրան մին փեներ, ձյանքն էլ քարեր։ Իտի էլ անումն։ Ծրոտենքը կյամըն, ըտղավ անց կենում, տեն չն տեսնում, կյամըն թակավերին ասում վեր ճարալ չն։ Թակավերը առիա աջղվում, ասում, ես ինքս կքինիմ ըդրանց ճարիմ։ Աղջիկը գյուդում ա, ասում, հարկավերը իմ հոր քղաքան դյուսկյանք, օրիշ հիներ չկա։ Այն վաղտը տղան մտնակցյու մորը տված խաչը։ Ըտրազորը թունյավը էդ քղաքան դյուսկյանք, քինամ մին օրիշ քաղաք։ Աղջիկը դեռնում ա ժամ, տղան էլ տերտեր, ձյանքն էլ զենգեր։ Աղջիկյանը հարը տեսնում ա վեր ըտրհան կավիչ, հույսը կտրած մի ամնում ժամը տերտերին անա հարցնում։ Տեր հայր, տեսիք վեջ մին տղա, մին աղջիկս տղավանց կինելիս։ Թակավերն ապրած կենա տեսի, երկու կեր մուրծի յավեր, մին սհատ ըստրանա առաջ, էս հղցավը կինելիս։ Թակավերը հույսը կտրած ետ ատրնում յուրան քաղաքը, տղանան աղջիկը յուրան ճնապարը շարունակման։ Իբը հսնում են այն տղին հորը քաղաքը, աղջիկն ասում ա, ես տեռնամին ծաղեք, այս կանաչ ծաղիկներով լի գտեղը, դու քինի ձեր պալատը, դես քու հեր հունցա, սաղա, սերյուա, ինչ կա, ինչ չկա ձեր քաղաքումը, ետնան կկյաս ինձ տանիս։ Ըտրանակման հղեցի տու պտհելուս մին կուճիր կեղեցիկ խոխի, ղաս տրա վեր պաչիս վեջ, թավեր պչեցիր ինձ մորանալուս։ Տղան կալիս ա դիպի յուրան հորը պալատը, հղեց պտահում ա մին կուճի նախշուն խոխի, ուզում ա պաչի, ամա մտնակցում է տղջկյանը ասացնին, մին էլ հրանում ա, մին էլ ա մտածում յուրան մտքմը ասում, վեր խեպիտի է նղջկյանը մորանամ, ետ ատրում էդ խողին պաչում, վեր պաչում ա ձիերած մորանում ա է նղջկյանը։ Իբը պալատն ա հսնում, հերը ուրխանում ա, մոծ պադրաստութունավ տղին ընդունում ա։ Մին քանի վաղտ անց գինալյանը ետը, հերն ասում ա, աբալա, էտ ա հսալ պսալս, հարկավերա քիզետի աղջիկ օզած, քս պսակած, տղան ռազի է կենում։ Էս քաղաքիցը մոտիկ մին օրիշ թակավեր կար, ընդրան օնար մին շատ ղաշյանք աղջիկ, էտ աղջիկյանը նշան ընտամ էտ տղին հետի, մին քանի շեպտանը ետը հրսանեք բետմա անի։
Həmin et qağakımı apırmar min şat ləv nıqarıc. Na nıqarımar sarırı, həndırı, çolırı, qaşanqdığır. Na min dönüm el dostuma verə cağınərin maçın qamin şat naqşun cağək. Na mutanıma tıqır kikəvə hanım, tanım ton. Dinüm min cağqamani vəğim maçın. Et nıqarıcın tanı vəş min mart çıqar. İnknel subəhar, xalastoy. İnknel kəsi var. Amma nur, hibə et nəqariçi qorç yərkinum, et çağıqə axçı gərtarnum, ısqısın tıxur yərkir əsilə, doğundu xıvə kəlis ləçinilə. Nəqariçi gəma dostum donu doğu xıvə qaç, qaşəm, damı namaz zarmaçac, ta et hukini, huçinil. Minərku dönün veri diyə anım, et nəqariçi gyoğlaya genim, dostum ver, ürən beriyaz çağıqə axçı gərtarav, ısqısit mi qolan donu xıvə kələ, mi qolan el tıxur yərkir əsilə. Et vaxta nəqariçi göğlü qaçasdığan düsəkəm, dostum min hülüməli qəxçik. Axçıqı həman çıma, mənum təğı qanqnaz, lətçinum. Nəqariçi mənama ırmaçaz. Asma, ıştıqatiyız, ıştıqaysiyəqal, tornız kinyum, huvız, hinçəçuvız. Axçıqı loq nağlanım, yetnan asım. Deyir qıqakımı əndiğan nışan vala? Nəqariçin asma, əskşərin dırahırsan əkna. Աղջիկի նկարիչին ղաչանքանում ասում, «Քինա այն հարսնակատար են ասե, իմ աղջիկը շատ լավ թխվասնի է թխում, թողկյածս քյոմագանի»։ Նկարիչ քինումա ասում, «Այդ պատրաստոթուն քշուղնեն ասումն թողկյա»։ Աղջիկը կյամա թխվասնի թխում, մտանին մաչին տինում ասում, «Էս թխվածքը տարիք տվիք փեսացուվեն»։ Հարսնակատար երեք ադարմն է աղջիկյանը խնդիրքը։ Տղան թխվածքը ուտելիս մտանին ընկնում է ընդրա պերյանը։ Նա պերյանից հանում է տոստնում դեստի օշտանը։ Լող վախման, թա ինչ պտահից փեսացու են։ Վեր տղին օշ գլուխնակյամ հրամայում է ուրյան կոշտը պիրին են թխվածքը թխողին։ Վեր բերման թակավերին տղան պաչմ է ընդրան, ետավ մեղայակյամ, աղջիկը ներում է։ Տղան հրսանքատարերին լող նաղլանում ուրյան գլխավն անցկացածը, ասմա, «Ես պիտի է սղջգյանըն հետ պսակվիմ, վեշ թայն թակավերի նղջգյանըն հետ, թող է թակավերը նղանավեջ»։ Հենց էդ կշերը հրսան է կնանում, ողտը օր, ողտը կշերը հրսան է կնանում։ Հրսնքանը ետը ընդրանք շատ օրաղ բախտավեր են ապրում, մինչև ուրյան Սիմոն Ծյուրյունի դեռնալը։ Երգինքյան էդ կշեր աստղեր դիլացին, հու մուրազոն է, թող ասի, վեր կադարվի։ Էդ կշեր շուշի գալին կանանչ գերմր բաղջոցան, են տեսակ-տեսակ ռենգ-ռենգը թոպ վարդերան շախտվին փունջերապ, փունջերին մինը ասողին, մինը լսողին, մին մել գիրողին, վեր վտ քաշին էդ անմահական վտը, ուրանց հոգին հարավերի։